ամենավատ իրավիճակը, ամեն մի արցունի մեկ պատասխան դեռ Տիգրանը վեցից մինչ օրս նույնիսկ առաջին համաշխարհային պատերազմի այդ ցեղասպանության ժամանակ այդքան վատ պայմաններ չեն եղել, որը այսօր է. Ինչի համար են այդ վատ պայմանները այսօր ավելի վատ, քան առաջներում է եղել, քանի որ այն ժամանակ տարածությունը մեծ էր և այդ տարածությունից ներքաշվեցին այսօրվա տարածությունը մի մասը արտասահման և մոտակա երկրները, իսկ այժմ ամենավատ իրավիճակն է, մնացել է վերջին 29-28,000, Նիկոլն էլ երևի 27,000 է դարձրել, այդ հողակտորը Արցախը կարելի ասել արդեն նրան ձեռքում է. Եվ այսօր նույնը կատարվում է, ինչ կատարվել է 100 տարի առաջ, ինչ կատարել են Նիկոլի նախնիները. Եվ սրանից վատ իրավիճակ երբեք Հայաստանը չի ունեցել, բայց որ դիտարկում ենք մենք Հայաստանը, և ամեն հարցի համար պետք է փնտրենք մեկ պատասխան, կենտրոնում Երևանում ուրախություններ, քեֆեր և տաշիտուշիներ են, սամաններում մարդկանց տներից ստիպողաբար հանում են, թե այդ էլ պետք է տանք ադրբեջանցիներին, թե ինչի համար. Եվ այստեղ հարց է առաջանում, ինչի համար այդ ամենը կատարվի, ինչն է նպատակը, որպեսզի ցանկանում են նաև այդ ամենը տան Ադրբեջանին, մի մասը պնդում է, որ դա Ռուսաստանը որպեսի ունենա ճանապարհ, Ռուսաստանը որտեղ ունենա ճանապարհ, Ռուսաստանը ստորագրել է մի պայմանագիր Ադրբեջանի հետ, ըստ այդ պայմանագրի Ռուսաստանը և Ադրբեջանը սերտ կապի մեջ են, ինչպես Միութենական Հանրապետությունների ժամանակ էր, և Ադրբեջանով, Իրանով կարող է այդ բեռնափոխադրումները կատարել, ինչպես նաև Թուրքիայով, Թուրքիան իր հավատարիմ երկիրն է, և այնտեղ կարողանում է Բոսֆորի դարդանը լինել ուսներով, նավերով ավելի շատ, քան երկաթգծով, առանց այն էլ Ռուսաստանի երկաթգծը ավելի թանկ է, քան նավերը, այդ ճանապարհով կատարվի ամեն ինչ. Այստեղ բլեֆի իմաստը որն է, որ նորից պնդում են այդ ամենը, և ինչպես նախատեսված է, Հայաստանը փորձում են կտրել, դարձնել մի փոքրիկ մաս, երևի երկու վերևի մարզերը կմիանա Վրաստանի և այլևս կվերանա Հայաստանը. Եթե դուք ուզում եք ավելի ճշգրիտ տեղեկություններ իմանալ, ապա ավելի ճշգրիտ տեղեկությունները ձեզ չեն տալու այս վաճառականները, ավելի ճիշտ և ճշգրիտ տեղեկություններ կարող եք ստանալ միայն, որը ինչ խոսում են, այն էլ կատարվում է, ինչ ասում են, դա միայն թղթի վրա չէ, կամ միայն դա ասելով չէ, քան այս տականքների շարքը. Դա Ալիևն է, որը անդադ հայտարարում է, այսինքն ունի ազատ ձեռքեր և Ռուսաստանի կողմից, և դրան չի խանգարում Արևմուտքը, միևնույն ժամանակ ռուսական միջոցներով կարող եք նաև հասկանալ, որ Հայաստանի իրավիճակը օր-օրի ծանրացնում է։ Եվ այստեղ ինչ եմ նաև այս ոչխարին տեղադրել, այս ոչխարի ասելով միայն Ռուսաստանն է մեր ապահովության երաշխիքը, և իրեն համարելով խելացի մարդ, առաջինը ինքը որպես լրտես, որպես ԿԳԲ-ի, Մասադի, Մասոնության բոլորին միաժամանակ ծառայող ամենասրիկ անձնավորությունը, ամեն ինչ անցնեց, ամեն ինչ ոչնչացրեց, ոչնչացեց այս մի տականքի հետ միասին, և դրանից հետո թողնելով այս ոչխարին Հայաստանը այն իրավիճակում, որում 97 թվականին բոլորը տեսակ, և մինչև 2008 թվականը, որից հետո նաև Նարիմանովը, այդ ժամանակներում կատարվում էր նա, ինչը կատարվում էր, Հայաստանի ամբողջ ունեցվածքը վաճառեցին, լափեցին, տվեցին իրենց տերերին,
Եվ այսօր Հայաստանը գտնվում է ամենաաղքատիկ, ամենավատ իրավիճակում. Այն ժամանակ, եթե ֆրանսիացիներ կամ ամերիկացիներ կամ այլ ազգեր օգնել են կամ հայեր գնացել են այդ երկրներ, նրանք որները բաց չեն գնացել, ինչպես նաև Աֆրիկայից և Սիրիայից Եվրոպային ներխուժում փախստականներ, որոնք ոչինչ չունեն և նրանց իրավիճակը օր-օրի վատանում և մի մասը մահանում, մի մասը կործանվում են, մի մասը կարողանում են գոյատևել։ Նույնը տեղի ունենալու Հայաստանի հետ, քանի որ Հայաստանում գումարների 99%-ը իրենք են լափել և միայն թողել են մի փոքր նպաստներ, որպեսզի աշխարհը տեսնի, որ տալիս են նպաստներ կամ թոշակներ, որը ամենասարսափելին է աշխարհում։ Եվ դրանից հետո խոսել, որ սրանք ինչ-որ լավ բան են կատարել կամ կատարելու են, ապա եթե քննարկեք 90-ական թվականներից, կտեսնեք, որ այս տականքը արդեն որպես տականք, լրտես և սրիկա, արդեն սրանց ազդեցությունը այնքան մեծ է եղել սրա վրա, որ սրա ողնաշարը արդեն կոտրված է, և այս ոչխարին ինչ էլ ցանկանում եք ասեք, ապա նա պետք է կատարի տերերի հրահանգը և այնպես պետք է կատարի, որ չհասկանաք։ Եվ այսօրվա նպատակը իմ խոսալու որն է, եթե խոսում են տարբեր տեղերից, վերջերս լսեցի նաև բևեռի խոսակցություններից մի երկուսը, նաև մեկ ազատամարտիկ, խոսեմ նաև այդ մասին, այստեղ հարցը ավելի լուրջ է, քան մակերեսորեն եք դիտարկում ամեն ինչը կամ դիտարկում եք ինչ-որ մի տեսակետից։ Եթե արդեն տան սյուները հանված են, տունը փլվելու ենթակա է, դա ունի միայն մեկ փրկության ձև, միավորվել մեկ նպատակի, մեկ գաղափարի շուրջ, և բոլորս միասին ձեռքներս տնենք այդ սյուները պահելով, որպեսզի երկիրը չքանդվի, հետագայում այդ սյուները կամաց-կամաց ամրացնենք։ Իսկ եթե դա տեղի չի ունենում և մտածել, որ ինչ-որ ձևով կարելի է փրկել, ժամանակավոր 10-20 օրվա կամ 1 ամսա համար փրկությունը, դա փրկություն չէ, և այն, որ մտածել, որ արևմուտքն էլ պետք է գա օգնի, դա նույնպես խապկանքի մի ձև է։ Այստեղ, ինչպես Արցախյան բոլոր պատերազմների ժամանակ և ընդհանրապես նշել եմ, ինչ է այսօր նաև ձեր իմացած արևմուտքը աչքերը փակում ինչ-որ ձևով, իբր Ուկրաինային օգնում է, բայց այդտեղ կոտորվում են ռուս 40,000-ից ավելի և ուկրաինացի քաղաքացիներ և զինվորներ, քանի որ դա աշխարհի բնակչության պակասեցման հիմնական ծրագրերից մեկն են նրանք կատարում, և դա է պատճառը, որ պատերազմը այդքան ձգձգվում է, ոչ մի կողմից էլ չկա հաղթանակ, և պատճառը հենց դա է։ Նույնը հայ-ադրբեջանական այդ 30 տարվա պայքարի ժամանակ միայն ադրբեջանցիք էին կրակում, ձեր իմացած արևմուտքի համար տարբերություն չկա, որ կողմից որքան է մահանում, կարևորը, որ որքան է մահանում, որքան ոչխար քիչ ունենան, այնքան իրենց օգուտն է, քանի որ ոչխարները կրկնապատկվել, եռապատկվել են, ըստ իրենց են խոսում։ Եվ եթե այստեղ դիտարկում եք այս տականքին, ապա այս տականքը անցել է այս բոլոր ճանապարհներով, և սա ավելի բարձր մուտիլով չիկե ձեր լեզով ասաց, քան Նարիմանովներ կամ այս անգրագետ տականքը, որը նույնիսկ խոսել չգիտի, կամ այս լպրծունը։ Վերջերս Հայաստանում կատարվող դեպքերի վերաբերյալ լսեցի համարյա բոլորին, ինչի համար եմ նաև բևեռի այս նկարը տեղադրել, բոլոր քաղաքական են կոչում, թե ինչ գործիչներ են կոչում, այդ բոլորին։
Բայց այստեղ նշեմ, այս բոլոր մարդիկ քաղաքական գործիչներ, եթե անվանենք քաղաքական գործիչ, ապա ազգը ընդհանրապես կառուցվում է գիտատեխնիկական և ինժեներական հիմքի վրա. Եթե այդ հիմքը չունի ազգը, որքան էլ ունենանք մենք քաղաքագետներ, այդ ամենը զրո է. Բացի ինձնից ես ոչ մեկի չեմ տեսել, որ մի գիտատեխնիկական կամ ինժեներական կարգի աշխատող կամ ինչ-որ ձեր իմացած ավտարից հետ ելույթ ունենա և իրականությունը տնի նժարի վրա և քննարկի այդ ամենը ձեզ ցույց տալով մեր երկրի այս սարսափելի իրավիճակը. Դուրս է գալիս, որ նրանք ընդհանրապես հայ ազգի հետ կապ չունեն, մնացել են միայն մի քանի ազգասերներ. Եվ հետևելով վերջին հարցազրույցները այս երկու ազգավորությունների հետ, եկան եզրակացության, որ բացի իրենց մոտավորապես 30-40 ազգավորության վերջին դեպքերի հետ կապված, եկան եզրակացության, որ միայն այս երկուսը ունեն ինչ-որ մեծ չափի հասկացողություն, ունեն դաստիարակություն, ունեն նաև նա, որ տարբերում են չորը թացից. Իսկ մնացածը դա թե Պողոսը ուր գնաց Պետրոսին, ինչպես բարևեց կամ որը որ սենյակում է, որը ինչ տվեց, որը ինչ առավ, այդ ձևով ներկայացնողները, խոսացողները ձեզ համար ավելի պաշտելի և ավելի մեծ ձայներ են հավաքում, ինչպես նաև ինձնից, քան նրանք այս երկուսը, որոնք միայն ճշմարտությունը խոսեցին. Ճշմարտությունը ընդհանրապես ձեզ և բոլորին դուր չի գալիս. Դուր է գալիս մանր դեպքերը, որը լավ ավելի է ձեզ համար հասկանալի և մանր դեպքերով փորձում եք կատարել ձեր եզրակացությունները, որոնք նույնպես փուչիկ են. Ինչի համար եմ այս ամենը ասում? Այս ամենը ասում եմ նրա համար, որպեսզի, եթե մեծ աուդիտորիա ինձ էլ չի լսում, գոնե այս երկուսին լսել հասկանալ. Ճիշտ է, Ալբերտին շատ շուտվանից հավանում եմ որպես նաև նրա մարդ տեսակը. Այս մարդը թեում հետ է համագործակցել, դա կապ չունի, բայց իրականում նա խոսում է ավելի գրագետ, քան թեկուս Բևերի անդամները կամ ընդհանրապես Հայաստանում գտնվողները. Եվ Ալբերտի վերջին զրույցի ինչը դուրս եկավ, որ ցույց տվեց այն իրականությունը, որ իրականում մենակ ենք, բայց մենակ չենք կարող գտնվել, և դրա համար պետք է այս ամենը քանդել և գտնել այնպիսի երկրների հետ համագործակցություն, որոնց հետ կունենանք փող շահավետ համագործակցություն. Եվ թեկուս Բևերի, թեկուս հենց կառավարության Նիկոլ Չեղասների խոսակցությունները, եթե անալիզ անեք, միայն վերջին մի 20 օրվա իմ կատարած անալիզից դուրս է գալիս, որ ընդհանրապես այս մի ամսվա մեջ բոլորը հաճացին միայն այս երկու մարդը ճշմարտություն խոսեցին, և վերջին ամենամեծ ճշմարտությունը խոսեց նաև Ալբերտը. Դրա համար այդ օրակարգով ապրելով, լսելով միայն փոքր դրվագներ և այդ փոքր դրվագներով ապրելով, կապելով ձեր կյանքը այն ամեն ինչի հետ, ինչը մտածում եք, դրա համար պետք է լիներ նաև այս ամենը. Ընդհանրապես հայերը, հները և նորերը ներկայացնեմ, մեծարում են Տիգրան Մեծ, Նժդե և այլն, և այդ ընթացքում գտնվող բազմաթիվ հերոսներ. Այս մասին ես շատ եմ խոսել, ով է Տիգրանը և Նժդեի իրոք մեծ առաքելությունը, բայց Նժդեհը իրենը կատարել է, Նժդեհը նաև մահկանացու է ինչպես բոլորս, և այսօր այդ մահկանացուն այլևս չկա, թողել է նա, որպեսզի դուք կարողանաք
ապրել, որբիսի այերս կարողանանք ապրել, և այն միջանցքը Զանգեզուրը, որը նա խլեց ռուս թուրքերից և մնաց մինչ օրս հայերի ձեռքում, դա նաև որ այսօր շատ երկրների նաև ուշադրությունը սևեռված է մեզ վրա, որպեսզի մենք այդ միջանցքով հանդերձ դեռ գոյատևենք, մնանք. Եվ անդրադառնալ անընդհատ հներին, ճիշտ է, չեչենները ուսումնասիրում են Գարեգին Նժդեհի գաղափարախոսությունը, մեր մոտ այդ մասին ոչինչ չի կատարվել, եթե իրականում ուսումնասիրեք Գարեգին Նժդեհին, կտեսնեք, որ դա ամենապայծառ, ամենաիդեալական մտքերն են, որը արտահայտում է իր բոլոր մտքերը, այն մասին է, թե ինչ է իրենից ներկայացնում ազգը, ինչ է իրենից ներկայացնում ցեղը, ինչ է իրենից ներկայացնում տեսակը և տեսակը ապրելու ինչ իրավունք ունի և ինչպես պետք է կարողանա տեսակը, մարդու տեսակը այս հոշոտվող աշխարհում պայքարի, որպեսզի կարողանա իր ուրույն տեղը ունենալ։ Բայց այսօր չկա նաև այդ մարդը և այսօր չունենք լիդեր։ Միայն ունենք այս մարդու առաջարկությունը, որը դա նպատակ է, օրինակ սոցիալիզմը կառուցելու ժամանակ կոմունիստական գաղափարախոսություններ, սոցիալիզմից պետք է անցնենք կոմունիզմի և խաբելով արդեն Բրեժնևի ժամանակ մարդիկ հասկացան, ոչ թե միայն անգլոսաքսերը կործանեցին սովետական միությունը, այլև նաև ներսից կործանվեց, որովհետև հավատը կորավ։ Բայց այսօր այս մարդը Նժդեհ ճիշտ է հավատը ներշնչում և Նժդեհ տալիս էր այն հավատը, որ ինչ է ցեղը և ցեղը պետք է այսպես վարվի, այսպիսի գործողություններ կատարի և այլն բոլորը, որը գիտեք, գիտեք, որը չգիտեք, դա միայն մեկ գաղափար, որ հայրերի զենքով չեն կռվում, դա բավական է, որպեսզի հասկացվեր, որ 30 տարիների ընթացքում այդ 4 սրիկաները մեզ խաբել են։ Բայց այս մարդը բերել է միակ գաղափարախոսությունը, որը ոչ թե գաղափարախոսություն է, այլ մեր անձնագիրն է։ Աշխարհին առաջ այդ 4 Հայաստանի ղեկավար կոչվածները միշտ ռուսական շահը պաշտպանելով ասել են, որ Արցախը հայերով բնակեցված է, նրանց ինքնորոշում։ Այստեղ ոչ թե ինքնորոշման հարց է, որը որտեղ է բնակվում և ինչպես է բնակվում, այստեղ որոշված է ազգերի լիգայի կողմից, որ այդ տարածությունները հայկական են։ Հիմա եթե մենք վերցնենք Չինաստանը և Տիբետցիները, Տիբետցիներում ավելի շատ չինացի է ապրում, քան Տիբետցիներն են, ասենք, որ դա Չինաստանն է, չէ, դա Չինաստանը չէ, դա Տիբետցիների հայրենիքն է։ Նույնը նույնպես Հայաստանը, Արցախ և այլն, դրանք բոլորը մեր հայրենիքն են։ Եվ այս մարդը ներկայացնում է միայն մեկ բան, ինչ ենք մենք վախենում և ինչ ենք մենք թույլ տալիս, որ մեր մնացած տարածությունները վերցնեն։ Եկեք դիմենք, որտեղ պետք է, այնտեղ եթե մենք կստանանք արդեն մեր ժողովրդական պատասխան, ուրեմն այս մարդիկ ճիշտ էին, իսկ եթե մենք չենք դիմել և վախկոտի նման ունենալով մեր անձնագիրը, մենք մեր անձնագիրը թաղել ենք և այսօր իբր 100 տարեկան ցեղ կոչվածի հետ դրել ենք, երկիր ենք բաժանում կամ նվեր տալիս, դա արդեն խայտառակության գագաթնակետն է և պատվի և ոչնչացման գագաթնակետն է։ Դրա համար այսօրվա միակ գաղափարախոսությունը Հայաստանում մեր անձնագրի պաշտպանությունը և աշխարհին դիմելու ձևը։ Այսօր ես համառոտ մի քանի բան եմ գրել դիմում, թե ինչպես դա կատարվի, օրինակ այդ Բևերի անդամներից, անգլերեն լավ խոսացողներից մեկը, կարող են ընդհանրապես նրանք աշխարհով մեկ սփռած հայերից 100,000 կամ 1,000,000-ի ստորագրություն հավաքելով դիմել Եվրոմիությանը կամ ՄԱԿ-ին, այսպիսի
կոչով, որ Հայաստանի Հանրապետությունը զատված է Կրեմլյան խմբաճիկ, ԼՏՊ կոչվոր Նարիմանով և այժմ սրանց ծաղարացու Նիկոլի կողմից, որոնք լուղնազանդ կատարում են Կրեմլյան խեղկատակ Պուտինի բոլոր կմահաճույքները և Հայաստանի Հանրապետությունը և Արցախը մաս-մաս նվիրում ազերիներին։ Դիմում եմ աշխարհի կամ Եվրոմիությունում կամ ՄԱԿ-ում, որտեղ կստանան հրավեր այդ մասին խոսալու, բոլոր առողջ ուժերին, երկրներին ոչ թե խնդրանքով, այլ առաջարկով, փոխշահավետ համագործակցություն Հայ ազգի, Հայաստանի Հանրապետության սահմանները, տարածքի ամբողջականությունը և բնակչության ցեղասպանության և տեղահանման Պուտին, Էրդողան, Ալիև, Նիկոլյան բանդայից պաշտպանելու առաջարկով։ Այստեղ մեջ են բերել ազգերի լիգայի որոշումը և Վիլսոնյան Հայաստանի իրական սահմանների մասին և որ այն օկուպացվել է ռուս, թուրք, ազերիները և մինչև օրս բաժան-բաժան են անում հայկական հողերը, այս ամենը կարելի է կազմել գեղեցիկ ձևով և ներկայացնել։ Միայն այստեղ ինչ ներկայացված է, մի մասը պետք է ավելի իրավաբանորեն գրվի և ներկայացվի նրանց, ոչ թե խնդրանք։ Եթե մենք դիտարկում ենք ԱՄՆ-ը, ապա մարդը ասում է, ԱՄՆ-ի քաղաքացի եմ, բայց ազգությամբ անգլիացի, իսլանդացի, հայ կամ հոլանդացի, իսկ ազերին ու թուրքը, որոնք եկվորներ են և այ ազգը կա և գոյատևում է, ասում են իրենցն է և ստիպելով ռսի միջոցով և Նիկոլի համաձայնությամբ այն օկուպացնում։ Եթե քրիստոնյա ազգերի սահմանները վերջանում են Բալկաններով կամ Հայաստանը խանգարում է քրիստոնեությանը, ապա հայտարարեք և մենք կանգնած կմեռնենք, պաշտպանելով մեր պատիվը։ Ինչու համար է ՄԱԿ-ը, երբ ՄԱԿ-ը լուռ է։ Եվ այսպիսի բաներ ոչ թե մեծամասամբ լացուկոց կապելով, այլ դիպուկ իրենց հարվածելով։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը մի քանի անգամ փոխելով ԿԳԲ-ն, համաձայնեցնել է նրան, որ ոչ միայն իրավունք չունենք կամ պիտի մորթվենք, կամ ընտրությունները կեղծեն և դնենք Կրեմլյան լրտեսները։ Այս ամենը ներկայացնելով մոտ 20 ռոպեանոց գեղեցիկ ճառով, որ իրականում Հայաստանում ինչ է կատարվում և աշխարհը լուռ է, դա է միակ բանալին, եթե այդտեղ կգտնվեն նաև երկրներ և իրոք կհամոզվեն, որ Հայաստանը բռնազավթված է այդպես, եթե ցանկանում են իրականում Պուտինյան ռեժիմին տապալել և Պուտինին ստրկացնել, ապա կգնան այդ քայլին, իսկ եթե ոչ, ինչպես նաև ես ասել եմ ռուսական այդ խեղկատակներին կամ խեղկատակ Ալիևին լսելով, կատարվում են նրանց պլանները։ Ես դեռ 15-20 տարի առաջ գիտեի, որ նորից թալանելով սոցերկրները Սովետական Միությունը, նորից փորձում են միավորել, որպեսզի գործ ունենան մեկ անձնավորության հետ, մեկ կառավարության հետ, քան թե 30-40 երկրների հետ։ Միգուցե այժմ գնում են այդ ծրագրին, որի մասին դեռ տեղեկություն չունեմ, բայց սա պետք է ներկայացնի, որպեսզի հստակ մենք ունենանք մեր ճակատագրի երաշխիքը, որ կողմում է, կամ կրվենք կանգնած, կամ եթե կան գործընկերներ, գործընկերների հետ փոխշահավետության առումով գնալ փոխշահավետության, ոչ թե ստրկության, ինչպես Հայաստանի այդ 4 ղեկավար լրտեսները ոչնչացրեցին Հայաստանը։ Եվ այստեղ նաև պետք է նշվի, եթե ազգերը համաձայն չեն կամ ՄԱԿ-ը կամ Եվրոմիությունը, այդ դեպքում մենք թողնում ենք Արցախը Ադրբեջանին, քանի որ դա նրանց տարածքային ամբողջականությունն է, վաղը միգուցե նրանց տարածքային ամբողջություն մեջ մտնի նաև Բեռլինը կամ Փարիզը։
Այդպես շեշտել եւ այդտեղ նաեւ Պուտինին արվացել, որպեսզի Պուտինյան զորքերը Հայաստանից հեռանան։ Դա մի ձև է, որը պետք է կատարել։ Այստեղ մոռացա ասել, նաեւ շնորհավորենք Սամվել Բաբայանին իր նոր կոստյումի համար եւ Նիկոլա Հաչին մասնակցելու եւ ժողովրդին շեղելու համար։ Սա վիրավորական չտվա, Արցախից արդեն ոչ ոքի ավատ չեն ներշնչել, որպեսզի մենք կարողանանք ինչ-որ արցախցու ավատալ։ Բոլորը, ովքեր ներկայացվել են մեդիություններ, բոլորը արդեն սրիկայության գագաթնակետին են հասել։ Մի փնտրեք Նշտեհին, մի փնտրեք Տիգրան Մեծին, ահա այն ամենը, որը կա։ Եվ սա ներկայացնել, որ ազգերի լիգայով այս ամենը մերն է, մենք ավելին չենք պահանջում, քանի որ 30 տարվա և 70 տարվա սովետական այդ ամբողջ ապարատի նպատակն է եղել Հայաստանը տալ Շինցու, Ադրբեջանի և այլն։ Եթե հարցը այստեղ նաև նշել անգլիական կամ այլ երկրների նավթի տարանցիկ անցման կամ ճանապարհների, խնդրեմ, Հայաստանը կարող է ճանապարհներ տալ Ադրբեջանից դեպի Թուրքիա և այլն, բայց դա պետք է կատարվի Հայաստանի հսկողության տակ, կարող են նաև անցնել այդ ճանապարհները։ Իսկ եթե այդտեղ պետք է անցնեն ռազմական, օրինակ ատոմային զենքեր կամ կոնտրաբանդա, ապա Հայաստանը թույլ չի տա, որպեսզի իր տարածությունով նման բան անցնի առանց Հայաստանի իգիտության, և Հայաստանը թույլ չի տա, որպեսզի նման դեպք տեղի ունենա։ Այս ամենը նման ձևով պետք է ներկայացնել։ Եվ նորից ներկայացնում եմ ձեզ 10-15 ֆիլմը մեկ անգամ սխեմա։ Երկիրը կառավարում են 43 այդ ընտանիքի անդամները, որոնք աշխարհով մեկ սփռված են, հիմնականում Անգլիա, ԱՄՆ, Կանադա, Ավստրալիա և իրենց այդ կազիներում, և այն վայրերում, օրինակի համար Թայլանդը կամ Հոնկոնգը մենք գիտենք ումն է և մինչ օրս որտեղից որ երկրներն են հսկում և ինչպես են հսկում։ Եվ եթե հույսները դրել եք այս ծաղարածուների վրա, որ այս ծաղարածուն իրենից բան է ներկայացնում, կամ այս մեկը, կամ այս մեկը, կամ սա, սրանք բոլորը խաղեր են, և սրան նույնպես դրել են ինչ-որ հարցեր լուծելու համար։ Այստեղ ինչ եմ գրել նաև Բայրաքթար։ Բայրաքթար, եթե մենք դիտարկում ենք 1000 տարվա թուրք կամ 100 տարվա ազերի հետ պատմության մեջ, ոչ մի գիտատեխնիկական, ոչ մի գիտնական, ոչ մի գիտատեխնիկական խոշոր կարգի աշխատող չի եղել։ Եվ 4-րդ կարգի անօթաչու թռչող սարքը ինչպես կարողացավ հանկարծ Թուրքիան արտադրել, և որ նրա արդեն շարժիչը արտադրվում է Ուկրաինայում, աչքը արտադրվում է Կանադայում, էլեկտրոնիկան արտադրվում է ԱՄՆ-ում, և միայն շրուպներն են ավակվում Թուրքիայում։ Ինչ նպատակի համար դադրված էր Հայաստանի և Ուկրաինայի հարցով, և այժմ նաև տարբեր մի քանի երկրների ոչնչացման հարցի համար, իբր նրանք ուժեր։ Այստեղ նույնպես անգլոսաքսերը հիմար քայլ կատարելով փորձում են ցույց տալ, որ սրանք իրենցից ինչ-որ բան են ներկայացնում, որ այդ ցեղատեսակը ընդհանրապես չունի մտածելու կարողություն։ Եվ ինչ այստեղ ներկայացրեցի նաև այս ոչխարին ու սրան, նրա աշակերտին, և այս ոչխարը չհասկացավ, թե կուսը իր անձնագրում գրվելով յան վերջավորությունը, դա մեծագույն զորություն է ըստ տոկոսային հարաբերության, ամենահզոր ազգի ներկայացուցիչ լինելը, քան լինել լրտես և հետագայում գնալ և սրանց մոտ կամ փախչել մեկ այլ երկիր, որտեղ ծածուկ ապրել, որպեսզի հայերը կամ այլ ուժեր իրենց չոչնչացնեն։
Իմիջանոց բոլոր լրտեսներին ոչնչացնում են իրենց տերերը, ոչ թե նրանք ում նկատմամբ սրիկայություններին կատարեն։ Եվ եթե մենք այս ամենով վերադառնում ենք ուկրաինական պատերազմին, ապա մենք տեսնում ենք, որ ուկրաինական պատերազմը օր-օրի ավելի ձգձգվում է, և պատճառը դրա ոչ թե նա է, որ ռուսները նոր զենքեր են պատրաստում կամ ուկրաինային հայ-հայ-հայ էսօր թե վաղը պետք է անգլիան ամերիկացիները զենք տրամադրեն, ոչ, այստեղ կատարվում է նա, որը 143-ի համար դա ամենանպաստավոր, ամենալավագույն պայմաններն են, այսինքն մահանում են երկու կողմից էլ մարդիկ, ոչնչանում է արդյունաբերությունը, աղքատանում են և ձմռանը կարող են մահանալ և պատերազմի ժամանակ և այլն, և դրա համար այս երկու ծաղրացուներին դրել են նրա համար, որպեսզի այդ երկիրը դառնա Սահարայի աննապատ, ինչպես ամբողջ Հայաստանը դարձրեցին և կդարձնեն նաև այլ երկրներ։ Եվ սրա մնալու իմաստը 143-ի կողմից նա է, որպեսզի սա ոչնչացնի այն, ինչը չկարողացան ոչնչացնել, երբ որ անգլոսաքսերը սովետական միությունն էին ոչնչացնում, ինչ որ բաներ մնացին, և սա վերջնականապես բոլորին հետաքցում դարձնելով մինչև 1500 թվականները, 600 տարով հետ կցելով մինիմում անգլոսաքսերից, ահա թե նպատակը ո՞րն է, դուք դիտարկում եք այն, որ ինչը ձեզ ցուցադրում են, այսինքն հաստուխը ինչպես է հացը թխում, դուք միայն դիտում եք վառարանում, որ այդ խմորը դարձավ հաց, բայց չեք ընգրկում նրա մեջ, թե այդ խմորի մեջ իրականում ինչ է տեղադրված և ինչի համար է այդ խմորը կատարվում, ձեզ կերակրելու, թե ձեզ թունելու կամ ձեզ ոչխարի տեղ դնելու համար, դա միայն խոտ է ներկված, սա է հարց։ Եվ վերջում նաև ներկայացնեմ հայրենասեր այս տղայի ելույթը, Արթուր Այվազյանը մանախ Աղավնու Բերձոր գյուղի հանձնելու վերաբերյալ իր ելույթից։ Շատ լավ երիտասարդ լինելով, պաշտպանելով հայրենիքը, դիմում է նաև ազգին, դիմում է նաև կառավարությանը, որ փոքր գումարներով ինչ-որ կարգի զենքեր տրամադրեն, նրանք պաշտպանեն հայրենիքը։ Ճիշտ է, հաճելի և նուրբ ելույթ էր այս տղայի ելույթը, բայց այստեղ հարցը միայն մեկն է, այստեղ հարցը նա է, որ ում դիմել, նրան դիմել, ով հայրենիքն է վաճառում, և թեկուս նրա մինիստրներին, ովքեր հայրենիքն են վաճառել և վաճառելու են։ Դրա համար այսպիսի տղաները լուր ու մուր պետք է անհետանան և ինչ որ տեղ ոչնչացնեն այդ տականքներից որևէ մեկին, ոչ թե այսօր նման ձևով ելույթ ունենա։ Եթե մենք ունենք մեկ անձնավորություն, որը երկիրը տանում է կործանման, դա այս անձնավորությունն է, և ամբողջ ապարատը գտնվում է իր ձեռքում, ապա մենք ինչ էլ կատարենք, դա լինելու է ոչ օրինական, ինչ էլ կատարենք, դա լինելու է ոչ ընդունելի։ Այսինքն միայն պետք է վերացնել դևի գլուխները, այլ ճանապարհ չկա։ Ես դեռ 12 թվականին եմ ասել, դեռ Լևոնի ժամանակ մի քանի ելույթներում, Ռոբերտի ժամանակ ելույթներում, Նարիմանովի ժամանակ ամենաշատ ելույթները, և նույնը կրկնում եմ սրա ժամանակ, այս շորսին միաժամանակ պետք է վերացնել, ոչ թե սատկացնել, այդ կողանալ, տանել պադվալներում, այնքան ծեծել բոլոր ճշմարտությունները ձայնագրած, ներկայացնել ազգին և որից հետո նրանց ընտանիքը հանդերձ գլխատել։
Այսպես թե այնպես բոլորս մանալենք երկիր մոլորակը, թե աշխարհի դրվածքը այնպիսին է, որ մարդը միայն մինչև 100 տարի մեծամասնությունը կարող են ապրել և մահանալ. 10 տարի, 5 տարի, 30 տարի այս կոմ, այն կոմ, դա տարբերություն չկա. Այստեղ, ինչպես նշել եմ, նաև կարող ենք ազգովի մեկ օրվա մեջ թույն խմել և վերանալ, և դրանով պրծնենք ամեն ցավից, ամեն դարդից, և դրանց հետո մեզնից հետնորդներ չլինեն, բայց այստեղ խոսում է տեզերքի օրենքները, տեզերքի օրենքները, որ տեսակը ստեղծվել է, տեսակը պետք է կարողանաս պահպանել. Դա պատվի հարց, դա ազգի պատվի հարց է. Եվ այսօր ազգի պատվի հարցն է, թե այս սխեմայով 143-ը ինչ է մտածել, ես այդ մասին ունենալով վերջին տվյալները չեմ ասում. Եվ սրանց հետո որոշել եմ չխոսել այդ մասին, թե նրանք այս ամսվա մեջ ինչ են կազմակերպում կամ ինչ են անելու, կամ այս տարվա մեջ. Դա պետք է կախված լինի միայն մեզնից, որքանով ենք մենք պատրաստ և որքանով մենք կարող ենք մենք մեզ պաշտպանել. Եթե հիվանդը չի փորձում ապրել, ապա հիվանդին փրկելը դա ամենածանր գործն է. Դրա համար հիվանդությունից պետք է դուրս գալ և այսօրվա ամենասարսափելի պայմանները, որը ստեղծեց այս լկտի լպրծուն տականքը, որի ընտանիքի անդամներին կարող էիք շատ շուտ գտնել և վերացնել. Այսօր նա ձեզ է վերացնում, գյուղ է գյուղ, քաղաք է քաղաք, բոլորիդ վռնդելու է և վերջում ծիծաղելով հեռանակ Հայաստանից. Իսկ ինչպես եք դրանից հետո նայելու ձեր երեխաների, թոռների աչքերին, և որ կնչուի նման աշխարհով աշխարհ թափառելու եք, առանց այն էլ ազգի 80%-ը երկրից թափառականի կյանք է վարում, 20%-ը չկարողացեք այդ երկիրը վերցնել ձեր ձեռքը կամ առողջ ուժերի ձեռքը. Եվ դրա համար կարևորը այստեղ այս դիմումն է, որպեսզի կարողանանք նաև իմանալ մեր դիրքը, թե ով ենք մենք, ում համար արժեք ունենք, թե չունենք, հետագայում նոր անցնել կտրուկ քայլերի. Եվ այստեղ նաև նշեմ նաև այս երկու անձնավորություններին. Այս մարդիկ նույնպես մարդ են և կարող են հոգնել և կարող են վածտել. Այսօր վադրությամբ նրանք չունեն ինչ-որ ֆինանսական մեծ աջակցություն կամ մարդականակով մեծ աջակցություն, որպեսզի կարողանան քայլերի դիմել. Եվ այսօր ազգը քնած է, վաղը փախչելու աշխարից աշխարհ կսկսեք լաց լինել. Լաց լինելը այլևս ոչ ոքի չի փրկի. Եվ չմոռանամ նաև ասել, որը չեմ էլ մոռացել. Այս երիտասարդի զրույցի որ մասը հարկավոր էր, որպեսզի բոլորը դել իմանան. Գյուղապետը և գյուղապետի ենթականերն ու ընտանիքը, որոնց արդեն դուրս են վռնդում Բերձորից, պայքարել են այս տղաների դեմ, որոնք չեն ցանկացել Բերձորը հանձնել. Եվ այսօր նրանք պետք է կամ Երևանում, կամ փախչեն ինչ-որ մի երկիր, քանի որ ինչ-որ չափի գումարել են ստացել. Դրա համար թե այս երիտասարդին, թե բոլորին, նման սրիկաների լուսանկարները և իրենց ով լինելը պետք է գցել սայթերում, որ մենք ամբողջ աշխարհում էլ ունենք լավ հայություն, որոնք անմիջապես դրանց գտնելով, դրանց ճակատագիրը կորոշեն, և դա դաս կլինի մյուսներին։ Դրա համար այս հայրենասեր տղայի ամենամեծ կատարումը դա կլինի, որպեսզի նման սրիկաներին, ջրի երես դուրս եկած սրիկաներին, ներկայացնի ազգին, որոնք
Եթե կփախչենել այլ երկիր, այնտեղ հայտնվի, որպեսզի ոչնչացնենք նման սրիկաներին։ Այսքանը եւ այսօր ամենահրատապ եւ վերջնական հարցը, քանի որ աշխարհի տերերը քնի ռեժիմ են հայտարարել, այսինքն ով ինչ ցանկանում է կատարի, չեն միջամտելու կամ օգնելու այս փուլում, դրա համար միացեք այս մարդկանց և փորձեք գոնե իրենցից որևէ մեկը ներկայանա այդ երկու կազմակերպություններից մեկում, որից հետո իմանանք մեր իրական անելիքները, կամ այս կամ այն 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 կամ այս